Թոփ 10 նյութերի ամփոփումը Եվրամեդիա 24-ի եթերում։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը երեխաների պաշտպանության միջազգային օրվա առթիվ հայտարարել է. յուրաքանչյուր երեխայի իրավունքների ապահովումը պետության եւ հասարակության առաջնային պարտավորություններից է։ Նա ընդգծել է երեխաների անվտանգությունը, կրթության հասանելիությունը, արժանապատվության նկատմամբ հարգանքը եւ հավասար հնարավորությունները պետք է լինեն պետական քաղաքականության հիմքում։ Պաշտպանը նշել է, յուրաքանչյուր երեխա պետք է լինի լսված եւ պաշտպանված ընտանիքում, կրթական հաստատություններում եւ հասարակական կյանքի բոլոր ոլորտներում։ Մանասյանը նաեւ կոչել մեծահասակներն ձևավորել այնպիսի միջավայր, որտեղ յուրաքանչյուր երեխա կկարողանա լիարժեք զարգանալ եւ իրացնել իր ներուժը։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանին ուղղված ծննդյան շնորհավորական ուղերձում վերահաստատել է Ռուսաստանի հետաքրքրվածությունը Հայաստանի հետ հարաբերությունների զարգացման հարցում։ Կրեմլի հրապարակած հաղորդագրության համաձայն Պուտինը նշել է, որ երկու երկրների եւ ժողովուրդների միջև կապերը ավանդաբար բարեկամական բնույթ ունեն։ Նա ընդգծել է Մոսկվան շահագրգռված այդ հարաբերությունների հետագա առաջընթաց զարգացմամբ։ Ռուսաստանի նախագահը նաեւ մաղթել է Փաշինյանին առողջություն, բարօրություն եւ հաջողություններ։ ՌԻԱ Նովոստին հայտնել է, ռուսական շուկայի կորուստը կարող է Հայաստանից խլել ելակի արտահանումից ստացված գրեթե ամբողջ եկամուտը։ Ռոսելխոզնadzորը մայիսի 30-ին սահմանափակել է Հայաստանից պտուղ բանջարեղենի, այդ թվում ելակի ներկրումը, պատճառաբանելով բուսասանիտարական խախտումների հաճախակի դեպքերը։ Վիճակագրության համաձայն անցած տարվա առաջին 11 ամիսներին Հայաստանը Ռուսաստան է արտահանել 12.14 միլիոն դոլարի ելակ։ Միաժամանակ հատապտուղների ընդհանուր արտահանումը կազմել է 12.51 միլիոն դոլար, ինչը ցույց է տալիս ռուսական շուկայի վճռորոշ նշանակությունը։ ՀՀ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հայտարարել է, Հայաստանը ԵԱՏՄ-ի եւ ԵՄ-ի միջև ընտրության հարցը կքննարկի միայն այն ժամանակ, երբ թեման դառնա իսկապես հրատապ։ Աստանայում տված մեկնաբանության ընթացքում նա նշել է, հնարավոր անհրաժեշտության դեպքում կիրականացվեն նաեւ սթրես թեստեր եւ հաշվարկներ։ Գրիգորյանի խոսքով ներկայումս նման սցենար Հայաստանի օրակարգում չկա։ Նա նաեւ ընդգծել է, այս փուլում Երևանը չի քննարկում ԵԱՏՄ-ից դուրս գալու հարցը։ Փոխվարչապետը հայտարարել է, վերջնական որոշումների համար նախ անհրաժեշտ են հստակ եւ կոնկրետ պայմաններ։ Գլխավոր դատախազությունը հայտնել է Շիկահողի արգելոցում անտառային էկոհամակարգերի վնասման փաստով քրեական վարույթ չի նախաձեռնվել։ Ավելի վաղ շրջակա միջավայրի նախարարությունը հաստատել էր, որ 21 թվականից զինված հակամարտությունից հետո սահմանամերձ հատվածներում անտառային էկոհամակարգերը որոշակի վնասներ են կրել։ Այդ հայտարարությունից հետո նախարարությունը պնդել էր, իր խոսքերը սխալ են մեկնաբանվել։ Այս պահին իրավապահ մարմինները որևէ քրեական գործընթաց չեն սկսել ներկայացված տեղեկությունների հիման վրա։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հայտարարել է, Հայաստանը պատրաստ չէ տնտեսական առավելությունների դիմաց զիջել ինքնիշխանության եւ անկախության հարցերում։ Նրա խոսքով ռուսական շուկայում սահմանափակումների դեպքում Երևանը պատրաստ է արտահանման զգալի մասը վերաուղղորդել դեպի Եվրամիություն։ Կառավարությունը արդեն հաշվարկել է անհրաժեշտ սուբսիդիաների ծավալը եւ քննարկել հիմնական խնդիրները ոլորտի ներկայացուցիչների հետ։ Նախարարի խոսքով արտադրանքի որակի եւ ծավալների հարցերը լուծված են, իսկ գլխավոր խոչընդոտը մնում է թանկ լոգիստիկան։ Այդ պատճառով քննարկում են դեպի ԵՄ արտահանվող ապրանքների տրանսպորտային եւ մաքսային ծախսերի սուբսիդավորման տարբերակներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, ԵՄ անդամակցության հարցով հանրաքվե անցկացնելը ներկայումս անտրամաբանական է։ Նրա խոսքով Հայաստանը դեռ պաշտոնապես չի դիմել Եվրամիության անդամագրվելու համար եւ թեկնածուի կարգավիճակին նույնիսկ մոտ չէ։ Փաշինյանը նշել է, նման որոշման համար նախ պետք է առկա լինեն կոնկրետ հիմքեր եւ քաղաքական պայմաններ։ Նա նաեւ անդրադարձել է հայ-ռուսական հարաբերություններին, ընդգծելով դրան գտնվում են տրանսֆորմացիայի փուլում։ Վարչապետը հավելել է, այս գործընթացը գնահատում է դրական։ Բելարուսի առաջնորդ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, հայ ժողովուրդը պետք է զգույշ լինի Ռուսաստանի եւ Եվրոպայի միջև ընտրություն կատարելիս։ Նրա խոսքով անհրաժեշտ է խուսափել այնպիսի զարգացումներից, որոնք կարող են հիշեցնել Ուկրաինայում տեղի ունեցած իրադարձությունները։ Լուկաշենկոն նշել է, նման որոշումները պահանջում են խորը մտածված մոտեցում եւ երկարաժամկետ հաշվարկներ։ Նա ընդգծել է, նախքան ԵԱՏՄ-ի եւ Եվրամիության միջև ընտրություն կատարելը Հայաստանը պետք է շատ լուրջ մտածի հետևանքների մասին։ Բելարուսի նախագահը հավելել է, վերջնական խոսքը պետք է ասի հայ ժողովուրդը։
Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է. Ռուսաստանի հայտարարությունները Հայաստանի վերաբերյալ վերաբերում են ոչ միայն Հայաստանին, այլև ամբողջ տարածաշրջանին։ Նա նշել է, Ռուսաստանի բոլոր հարևանները լսել են Երևանի հասցեին հնչած ուղերձները։ Զելենսկու խոսքով Հայաստանին, Մոլդովային, Մերձբալթյան երկրներին եւ Ադրբեջանին անհրաժեշտ է աջակցություն։ Նա նաեւ ընդգծել է, Եվրոպան իրավունք չունի որևէ ժողովուրդ կամ երկիր թողնել առանց աջակցության։ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, սա եվրոպական ընդհանուր խնդիր է, որը պահանջում է միասնական արձագանք։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը հայտարարել է, Հայաստանի համար գազի գինը կարող է զգալիորեն բարձրանալ։ Նրա խոսքով անհրաժեշտ է հաշվի առնել գործող գազատարների երթուղիները, ինչպես նաև հնարավոր մաքսատուրքերի ազդեցությունը։ Օվերչուկը նշել է, եթե ռուսական գազը մատակարարվի շուկայական գնով եւ ներգրավեն միջնորդներ, ապա վերջնական արժեքը կտրուկ կաճի։ Նա ընդգծել է, էներգետիկ հարցերում տնտեսական հաշվարկները պետք է հիմնվեն առկա ենթակառուցվածքների վրա։